주나라까지 지은 하셔고 지은 스테이스 지은 짜바타는 아 그루카스미 하르두키 Ահա այսպես է լինում, երբ Տոկիոյի ասֆալտե ջունգլիներից ճապոնացի երիտասարդը հայտնվում է Դիլիջանի անտառներում։ 17-ամյա Կենտոն Ճապոնիայում էր իմացել միջազգային դպրոց ձևաչափի մասին։ Առաջարկել էին սովորելու համար որևէ երկիր ընտրել ու պարզվում է Կենտոյի Հայաստան բռնած երթուղին նախ եւ առաջ ընկերներից տարբերվելու միջոց էր։ Ճապոնացի ուսանողները հիմնականում սովորելու են գնում Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Անգլիա, եւ ես շատ եի ուզում յուրօրինակ փորձ ունենալ ու գնալ մի երկիր, որտեղ քչերն են եղել։ Այդպես ես երևի առաջիններից մեկն եմ, որ Ճապոնիայից Հայաստան սովորելու է եկել։ Փորձն իսկապես յուրօրինակ պիտի լիներ հայկական զարմանալիների շարքը սկսվեց եկեղեցիներով։ Կենտոյի համար տարօրինակ էր այն, որ մեզ մոտ ամեն քայլափոխի կարող էի եկեղեցի տեսնել։ Բեից երկրորդ տեղում իհարկե հայերենն էր իր այդքան դժվար արտասանությամբ, հետո հայերենն էլ դարձավ անչափ գրավիչ լեզու, բայց իհարկե ոչ այդքան գրավիչ, որքան հայկական խոհանոցը։ Ինձ ամենաշատ իհարկե տոլման է դուր եկել, հետո նաև այն, որ հայերը ուտեսների մեջ յուղ շատ են օգտագործում։ Մենք ճապոնացիներս այդ հարցում ավելի զուսպ ենք, մենք հացից ավելի բրինձ ենք օգտագործում, ձեզ մոտ բրինձի չափ հաց։ Լավա շատ սիրում եմ։ Հայկական խոհանոցն ուսումնասիրելուց բացի շատ զբոսաշրջիկների նման օրերից մի օր Կենտոն էլ վերնիսաժում հայտնվեց։ Դեպի Ճապոնիա ուղարկվելի քուշանվերներից մեկը պիտի լիներ Դուդուկը, բայց մնաց իր հետ Դիլիջանի դպրոցում, ու այդպես մի քանի ամիս տանջվել տարապելուց հետո Կենտոն այսօր նվագում է այնպես, որ ճապոնացի հայ ընկերներն էլ զարմանում ու հիանում են։ Ասում են բարև ձեզ, արդեն զարմանում են, ասում են վայ հայերեն է խոսում, հետո դուդուկս եմ հանում նվագում, իրենք ավելի են զարմանում ու հանում են հեռախոսները սկսում նկարել, այդ պահին ինձ լրիվ աստղ եմ զգում։ Եվրոպայի եւ Ասիայի խաչմերուկին հիմնված Դիլիջանի միջազգային դպրոցում ուսումը 2 տարի է։ Եվս 1 տարի Կենտոն ուզում է մնալ այստեղ հենց դուդուկի դասերը շարունակելու համար։ Հետո կմեկնի Միացյալ Նահանգներ, ուզում է այնտեղի բուհերից մեկում ֆիզիկա ուսումնասիրել, իսկ մինչ այդ մի լավ վայելելու է հայկական բնությունն ու խիստ հայկական երեստվող սովորույթները։ Ճապոնացիները ժամանակի հանդեպ շատ խիստ են, եթե ասեցիր այսին ժամին կլինեմ այստեղ, ամեն ինչ կանես դրա համար, իսկ Հայաստանում դանդաղ վայելելով մի քիչ էլ ուշացնելով են քանում, բայց չենք լարվում, ու դա ինձ դուր է գալիս։ Հայ ընկերներին հայկական մաքուրոթին սովոր Կենտոն բոլոր ճամփորդողներին ու քարտեզի վրա էկզոտիկ երկիր փնտրողներին ասում է։ Այստեղ բնությունն ուղղակի հրաշք է, ոնց որ անտառի մեջ ապրես։ Բոլոր ճամփորդողներին ասում եմ, եկեք Հայաստան, տեսեք, համտեսեք ու շփվեք հայերի հետ։ Օրինակ Ճապոնիայում մարդիկ սեփական աշխարհ ունեն, թույլ չեն տալիս միմյանց շատ մոտենալ, իսկ այստեղ հենց ասում ես բարև ձեզ, արդեն միանգամից բարև ձեզ ցավը տանեմ, ոնց որ 100 տարվա ընկերներ լինեք։ Նելիմովսիսյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը Շանթում։